Հայանե Խաչատրյան 163 ժամ։ Ձեր դիտարկումներից մեղադրանքի հիմնավորվածության վերաբերյալ հետևություն կարելի էր անել, որ շատ հեշտությամբ արդարացնելու եք պարոն Քոչադրյանին և ինչ կասեք այս մասին, հեշտությամբ դա կկատարվի։ Պատասխանը եւ այո եւ ոչ։ Եթե հետագա գործընթացները լինեն այն նույն տեմպով, ինչ որ, այսինքն այն նույն ձևով, այն նույն հիմնավորվածության մակարդակով, ինչ որ տեղի ունեցել առաջին նիստի ժամանակ, ապա միանշանակ ոչ, որովհետև եթե արգումենտը այն է, դա այդպես է, որովհետև դա այդպես է, այդ տվյալ արգումենտի դեմ որևէ հակաարգումենտ չի կարելի բերել, այսինքն եթե անձը մեղավոր է, որովհետև անձը մեղավոր է արգումենտի դեմ, ինքը շատ տրամաբանական շարք է, եթե անձը մեղավոր է, ապա ինքը մեղավոր է, դա այդ ավտոլոգիայի կոչվում, որը համարվում է միշտ ճիշտ, բայց ոչ իման չի ապացուցում։ Եթե ամեն դեպքում ես որոշակիորեն հույս եմ, ես մի քիչ այդքան վատատես չեմ դատական համակարգի նկատմամբ, ինչպես իմ ավելի ավագ գործընկերը, հույս ունեմ, որ այլ դատարաններում, այսինքն վերակնիչ դատարանում և ընդհանրապես հետո գործի ըստ էության քննության ժամանակ, պետք է որ ավելի դրական արդյունք ունենանք։ Ու պատկերացնելու համար ասեք, այսինքն տեսել եմ, չեմ մասնակցել որպես փաստաբան, տեսել եմ նմանատիպ գործը, նմանատիպ ապացույցներով Ամերիկայի Միացյալ Նահանգների դատարանների մեծ մասում և առնվազն Հոլանդիայի դատարանների մեծ մասում ընդհանրապես գործը կփակվեր և կարգելեն գործը շարունակել։ Դա արդարադատության նկատմամբ անհարգալից վերաբերմունք է համարվում նմանատիպ հաստատիղթեր բերել։ Այսինքն դատարանը կհամարեր, որ իր նկատմամբ ձեռ են առնում քննիչները։ Ոնց ասեմ, եթե բերում ես ապացույց, որ ես մեկին հարցաքննել եմ, որը տեսել է, հարցակնել եմ Պողոս Պողոսյանին, որը տեսել է, ինչպես է մեկը, օգտագործում է մեկը, պատմում, որ եղել է ինչ-որ մի բան, ու սա հիմք է, որպեսի անձին կալանավորենք։ Յորջան, 37 թվին այդպես չի եղել, 37 թվին ինչ-որ ասել են անանուն է, անանունով թողնում ենք, այնտեղ չի եղել օրենքում, որ անանուն գրածով չեն կարա թողնենք։ Քրեական դատավարության օրենքը ուղղակի նախատեսում է, և դա ոչ միայն քրեական դատավարության օրենսգրքի մասին է, դա սահմանադրության, դա մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի ստանդարտն է, ծագման աղբյուրը անհայտ ապացույցները չեն կարող կիրառվել, փաստաթղթեր են առանց ռեկվիզիտների, ասում ես փաստաթուղթը ճիշտ, ասում ենք բնօրինակը ունեք, ասում ես չգիտեմ, չեմ ասում ինչ փաստաթղթի մասին է և այլն, բայց ասում ենք Ժողովրդյան, ինքն է ասում, ասում ես փաստաթղթից դեռ ոնց որ մի քանի տեքստ կա, ասում ենք, այսինքն ոնց մի քանի տեքստ կա, հիմա որն է ճիշտը, կարենք իմանանք, որ նա ճիշտը գործ ենք քննում։ Ես ներեգություն եմ խնդրում, խոսքը շատ կարևոր փաստաթղթի մասին է։ Ես ենթադրում ենք, որ գործում արկա բոլոր, որից պարզվում է մի քանի տարբերակ կա, էլի, այսինքն որը երբ հարմար է։ Դե չեմ ուզում ասեմ, էլի ավելի շատ, որ հետո չգամ փաստաբանի նկատմամբ քրեական պատասխանատվության խնդիր չլինի բացահայտելու համար, բայց նմանատիպ ինչ-որ բաներ կան։ Սա արդարադատության բուն էությունն է խաթարում։ Կրկնում եմ, սա չի նշանակում, որ գործը չի կարող քնվել, բայց գործը պետք է մարդավարի քնվի։ Այսինքն մոտավորապես մենք ֆուտբոլ ենք խաղում, դիմացի կողմը բասկետբոլ, այտենց է խաղը, մենք ֆուտբոլ ենք խաղում, դիմացի կողմը բասկետբոլ կամ հակառակը, մենք բասկետբոլ ենք խաղում, դիմացի կողմը ֆուտբոլ, ասում ենք Ժողովրդյան, բերեք հասկանանք, եթե ֆուտբոլ ենք խաղում, ֆուտբոլ խաղանք, բասկետբոլ ենք խաղում, բասկետբոլ խաղանք, բայց որոշեք ինչ ենք խաղում։ Այդա, և դրա համար ձեր հարցին անդրադառնալով դժվարանում եմ ասել, հեշտ է դժվար, բայց ըստ էության պետք է դրական արդյունք լինի ու հույս ունեմ, որ հեշտ, եթե այս տեմպով ալինելու քննությունը։ Եթե գործընկերները ավելացնեն, հեշտ դժվարի հետ կապված կուզենայի քննարկենք 300-ի մեկը, դա ինչի մասին է, ինչ ապացուցողական շեմը պահանջում սահմանադրական կարգի տապալումը։ Հայաստանի Հանրապետությունում երբևիցե դա չի կիրառվել, դասագրքերում գրված է 2 տող, և բոլորին խորհուրդ կտայի պարբերաբար բացեին օտար երկրյա դասագրքեր կամ փորձեր և տեսնեին ինչի մասին է խոսքը։ Սահմանադրական կարգի տապալումը ենթադրում է իր օբյեկտիվ կողմը, որ պետք է քանդվի գործող սահմանադրական ինստիտուտ և նորից եմ կրկնում, և իր փոխարեն ստեղծվի նոր սահմանադրական ինստիտուտ։ Հաշվի առնելով մամլո հաղորդագրությունում ներկայացված
հանգամանքները, փաստական հանգամանքները, եւ ապրելով Հայաստանի Հանրապետությունում վերջի 40 տարին, կարող եմ ասել, որ Սահմանադրական ինստիտուտ Հայաստանի Հանրապետությունում չի վերածվել եւ նոր Սահմանադրական ինստիտուտ չի ստեղծվել։ Ես գտնում եմ, որ շատ դժվար կլինի արդարացնել։ Ինչու եմ այդպես մտածում։ Համենայնպես հուլիսի 3-ից, երբ տարածվեց հաղորդագրությունը, պարզ դարձավ, որ հատուկ քնչական ծառայության անձնակազմի մի ստվար զանգվածը զբաղվել է այս գործի քննությամբ, նախապատրաստել է անհրաժեշտ իրենց կարծիքով բավարար նյութեր, որպեսզի կարողանա դիմի Ռոբերտ Քոչարյանին կալանավորելու համար։ Դատախազությունը բնական է ներգրավված է եղել այս գործընթացին, առանց դրան հնարավոր չէր։ Այնքան պարզունակ է իրավական անգրագիտությունը, որ դրսևորվել է այս գործով։ Կարող եք ասել, դուք ասում եք նա անգրագետ է, սանգրագետ է, բայց դուք եք գրագետը միայն։ Կարողա դուք սխալ եք, ճիշտ չեք ներկամ, ճիշտ չեք ներկայացնում մեզ փաստերը։ Ես ասեցի, հետո կկարդակ կտեսնեք, որ ճիշտ ենք ներկայացնում։ Ուրեմն, եթե այդքան ստվար զանգված նման ձևով մոտեցել է հարցին, ընդ որում թաքցրել է քրեական գործի նյութերի մի մասը եւ չի տրամադրում մեզ, խախտում է Զենքերի հավասարության Եվրոպական կոնվենցիայով նախատեսված սկզբունքը, ուրեմն դժվար է լինելու արդարացնել։ Այսինքն, ակնհայտ փաստերը, ակնհայտ արդարացնող ապացույցները, ինչպես երեք եւ նախորդ օրը մենք ականատես եղանք, ուղղակիորեն առանց պատճառաբանությունների չեն ընդունվելու, մերժվելու են։ Մի դեպքում հնարավոր կլինի հեշտ վարվել, եթե այս գործընթացին միջամտի պարոն վարչապետը, ճիշտ է, ինձ կասեն, իսկ ինչ իրավունք ունի նա միջամտելու, բայց նա կարող է հանձնարարել գլխավոր դատախազին, ասել մի հատ մանրամասը նա եք, էլի խնդրում եմ, իմ անունը հոլովվում է այստեղ։ Եթե անի այդ բանը, գուցե եւ իրավիճակը հեշտանա։ Մենք պատրաստ կլինենք, եթե մեզ հնարավորություն տրվի բացահայտել այն ինչը, որ հիմա չենք կարողանում բացահայտել, շատ ավելի հեշտ կլինի արդարացնել։ 300 լավ է, երևի հարց կլինի։ Շնորհակալություն, խնդրեմ, եթե հարցեր կան։ Շողի Գալստյան, Ֆակտորայեն, պարոն Սողոմոնյան, հարցս ձեզ է ուղղված, առաջին հարցը։ Դուք ձեր խոսքում սկզբում նշեցիք, որ անձնական հաշվեհարդար է։ Ում կողմից է անձնական հաշվեհարդար, Նիկոլ Փաշինյանի, եթե ոչ, ապա ում կողմից եւ ինչի համար։ Այսինքն ում է Ռոբերտ Քոչարյանը ինչ որ վատություն արել կամ ինչ որ արարք արել, որի արդյունքում իր նկատմամբ անձնական հաշվեհարդար է իրականացվում։ Կներեք նաեւ պարոն Սահակյանի երկրորդ հարցը։ Հիմա ըստ ձեզ, պարոն Սահակյան, սա իրավական անգրագիտության հետևանք է այն ինչ տեղի ունենում, թե էլի անձնական եւ քաղաքական հաշվեհարդար։ Ձեր խոսքը փոքրինչ հեղեղուկ է, խնդրեի պարզաբանել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես առիթ ունեցել եմ ասելու, մենք չենք քննարկում, չէ, իրադարձություններ, որոնք տեղի են ունեցել 100 կամ 200 տարի առաջ։ Մենք շատ լավ հիշում ենք, ինչ է տեղի ունեցել։ Լևոն Տեր-Պետրոսյան ընտրություններում պարտվել է, փորձել է ներքաշել երկրապակ անվորականների միությունը քաղաքական պայքարի մեջ։ Հիշում եք, որ կանգնած հարտակին գոռում էին «Մանվել, Մանվել», խոսքը Մանվել Գրիգորյանի մասին էր։ «Գագիկ, Գագիկ», հիշում եք Գագիկ Մելքոնյանի։ Հարտակում էլ ովքեր էին կանգնած, գիտեք։ Հետո կազմակերպվել են մասսայական անկարգություններ, որոնց ժամանակ դա բացարձակ թավշյա, խաղաղ, ոչ բռնի հեղափոխություն չէր։ Դա ուրեմն մասսայական անկարգություններ էին, եւ այդ մասսայական անկարգությունների արդյունքում զոհվեց 10 մարդ։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Որպեսզի արդարացվի այն, ինչ այդ օրերին տեղի ունեցել ընդդիմության, արվել ընդդիմության կողմից, պատմությունը մենք հիմա վերաշարադրում ենք։ Այսինքն ասում ենք, որ Տեր-Պետրոսյանը հաղթել էր իր դիմակիցների հետ միասին։ Դիմակիցները ոչ թե մասսայական անկարգություն էին ուրեմն կազմակերպում, դուբինկաներ էին խլում եւ ուրախանում դրանից, ոստիկաններից, այլ կազմակերպում էին ժողովրդի պայքարը,
որ պարտված չգիտեմ ինչի դե, եւ գործող նախագահն էլ ինչ որ աբսուրդային պատճառաբանություններով, որը վերվում է այս ՀԿՑ-ի տխրարճակ այս հաղորդագրության մեջ, ինքն իրեն տապալել է համանդրական կարգը։ Հիմա դուք ասեք, ով է հաշվի հարդար տեսնում Ռոբերտ Քոչյանի նկատմամբ, ով է 10 տարի շարունակ կեղծիկ ուրեմն տարածել Ռոբերտ Քոչյանի այսպես կոչված մեղավորության մասին, ովքեր են դա արել, միթե ձեզ հայտնի չի, դուք լրագրող եք, սա հանրահայտ փաստեր են, ակնհայտ է, ես հատուկ խնդրել եմ իմ գործընկերներին այսօր մանրամասն պատմել, մի քիչ էլ ձեր ժամանակն ենք խլել, բայց դուք տեսաք, սա ինչ է կատարվում, մեզ մնում է պարզել Բերյան ով է, ու ես վստահեցնում եմ այդ Բերյանին գտնելու ենք, եւ այդ Բերյան պատժվելու է, սա Հայաստանի Հանրապետությունն է, այստեղ ուրեմն իրավական, այսպես ասեմ, բեսպրեձել չի լինելու, ու պաշտոնաթող նախագահային օրենքի եւ սահմանադրության խախտումներով անձնական ու քաղաքական հաշվեհարդար անելը չի անցնելու, ես սա ուզում եմ պաշտոնապես հայտարարել, չի անցնելու, նախագահ ազատ է արձակվելու, իրեն ապօրինի հետապնդողները պատժվելու են, եւ այս ճանապարհին չկա որևէ օրինական գործիք քաղաքական եւ իրավական պայքարի, որը մենք չօգտագործենք։ Շնորհակալություն։ Եթե պարոն Սահակյան, բան ունեք, խնդրեմ։ Իրավական ընտրախ հաղթումների հետ կապված կարճ նշում անեմ եւ ձեզ հղեմ դեպի մամլո հաղորդագրությունը քրեական գործի մասով։ Ընտրախ հաղթումները հիմքում դրված են ապացուցողական բազան, որը թողնում եմ ձեր դատին, հասարակության լայն շերտի կարծիքներ, դա մեկ, եւ հիմքում դրված է իրավական հաղթումներ տեղի են ունեցել թե չէ, հասարակական կազմակերպությունների կարծիքներ, հաշվետվություններ եւ այլն։ Պրոֆեսիոնալ չի խոսել իրավունքի գերակայության մասին, արդարության մասին, երբ որ հիմքում դրվում է հասարակության լայն շերտերի կարծիքներ, այսինքն մենք ունենք սոցիալական ապրոսի ապացույց, որը դրված է քրեական գործի հիմքում։ Շնորհակալություն։ Այո, ինձ հարցը տվեց, դասեմ, սա իրավական անգրագիտություն է, անգրագիտության հետևանք է, թե այո, հաստատուղթը, որը ներկայացրել էր դատարան, իրավական անգրագիտություն է իրենից պարունակում բովանդակային առումով։ Ինչ աստիճանի իրավական գրագիտություն ունի քնչական խմբի ղեկավարը, ես չգիտեմ, բայց համոզված եմ, որ նրան շրջապատող ավելի բարձր կոչումով, պաշտոնով իրավաբանները նման իրավական անգրագիտությամբ օժտված չեն։ Հիմա եթե ասածս ճշմարտություն է կամ դրամաբանական է, ընդ թեի պատասխանը թողնում եմ ձեզ։